Կանոնհոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո ամեն։ Ով որ ձեր բոլորի մեջ փոքրիկն է, այն է մեծը։ Սիրելի հավատացյալներ, Հիսուս իր առաքյալներեն երեքը, Պետրոսը, Հակոբոսը եւ Հովհաննեսը առնելով, լեր բարձրացավ աղոթելու։ Եվ այդ լերան վրա այլագերբեցավ եւ բայձարագերբվեցավ ու ապա գրգին վերադառնալով բոլորը միասին միացան մնացյալ մյուս առաքյալներուն։ Հաջորդ օրը, երբ Քրիստոս գքարոզեր եւ բժշկություններ կկատարեր, առաքյալները իրարու նկատմամբ եւ իրար մեջ նախանցով դարվելով սկսան վիճիլ իրարու հետ։ Այսօրվա ավետարանը սահմանված է սիրելիներ Ղուգասու ավետարանի 9-րդ գլուխի 46-48 համարները, ուր կգարտանք հետևյալը. Աշակերտները սկսան վիճապանիլ, թե իրենց մե ով է մեծը։ Հիսուս, քիտնալով անոնց մտածումը, մանուկ մը առավ եւ իր քովը կանգնեցնելով ասավ. Ով որ ընդունի այս մանուկը իմ անունովս, զիս ընդունած կլա, եւ ով որ զիս կընդունի, ընդունած կլա զիս խրգողը, որովհետեւ ով որ ձեր բոլորի մեջ փոքրիկն է, ան է մեծը։ Ուրեմն առաքյալները նախանցեն թրծվելով գվիճապանեին, թե ով է մեծը։ Ասիգա զարմանալի երևույթ մը չէ։ Արաքյալներուն վեճը զարմանալի երևույթ մը չէ։ Եմ անվանդ իրենց վեճին արարգան եւ նյութը։ Հարցումը՝ ով է մեծը։ Այսինքն, ով ավելի կամ ամենակարևորը, ով է ավելի աստեցիկը, ով է ավելի եւ կամ ամենանշանավորը, ով է ավելի եւ ամենագարողը։ Եթե մենք հանգերց ըլլանք, ապա պետք է խոստովանենք, որ նույնանման հարցադրում ունեցած ենք մեր միտքին եւ սիրտին մեջ անպայման։ Այլ ավելին միշտ ունեցած ենք եւ միշտ ունենք այս հարցումը, մենք մեզի գարցնենք, ով է մեծը։ Մենք ենք մեծը։ Մրցակցության այս բարական միշտ արգա է ամենտեղ, աշխատանքային կյանքին մեջ, արևդուրի շուգայական հարաբերության մեջ, ընկերային եւ ընտանեկան բարականերում մեջ, թե ով է հաջողակը, ով է ավելի շատ շահ բերողը, ով է ավելի երևելին, ով է ավելի աստեցիկը։ Այս նույն մոտեցումը սիրելիներ եւ այս մերժելի երևույթը դժվարտ տապար եւ հաջող տեսանելի է նույնիսկ եկեղեցու մեջ։ Հաջող մենք մեզ քրիստոնյա գոչենք, սակայն թեր առաջին դարքը նստելու, առաջին աթորին վրա բազմելու կամ առաջինը ըլլալու մրցակցության հոգեբանությունը ունինք։ Գնամանինք ճիշտ փարիսեցիներուն, որոնց Քրիստոս կքննադատեր ասելով. Անոնք ընտրիկներուն ընթացքին բադվո դեղերը քրավել գսիրեն եւ ժողովարաններուն մեջ առաջին աթորը։ Գսիրեն հրաբարակներուն վրա մարդոց մե բարևներ ընդունիլ եւ ուսուցիչ կոչվիլ։ Արդ ուրեմն Հիսուս եկավ եւ իր մարդացումով նոր համագարկ, նոր աշխարհ մը ստեղծեց։ Երկնքի արքայությունը հիմնեց։ Ուստի առաքյալները գուզեին քիքնալ, թե իրենք ինչ թիրք եւ ինչ տեղ պիտի ունենային Քրիստոսի նոր հիմնած արքայության մեջ։ Մեծ ըլլալ ուզելը ինքնին փորձություն մնե։ Նույն փորձության ենթարկվեցան նախամարդ Աթամն ու Եվան, երբ թրախտի մեջ ուզեցին թարնալ աստուծո նման, սակայն այս մեծամտությունը իրենց մեղք համարվեցավ եւ վրընդվեցան թրախտեն։ Արդ Քրիստոս եկավ
այս թրախտը վերականգնելու եւ Աստուծո ու վդարյալ մարդուն միջև հաշտություն մգնքելու։ Բնականաբար հստակ է, որ նոր եւ գադարյալ իրականություն մը կստեղծվի, նոր կյանք մը կստեղծվի ձերց ամեն տեսակի մեղքեն եւ աշխարհիկ ու երկրային անգադար վիճակին։ Իսկ առաքյալները ինչ կնեն։ Առաքյալները թերևս գարչած եւ գաված կմնան, ինչպես մենք երկրային եւ անցողիկ այս վիճակին, եւ առաքյալները իրարու հետ կվիճին, թե ով է մեծ իրենց մեջ։ Մենք ալ նման ենք այս առաքյալներուն մարդկային առումով, եւ միշտ կփորձենք եւ կվիճինք հասկանալու, գտնելու համար, թե մեր մեջ ով է մեծը։ Ճիշտ այս պահուն գհնչե դիրոջ խոսքը, ասելով, ով որ ձեր բոլորին մեջ փոքրիկն է, ան է մեծը, ու թեր ավելին։ Քրիստոս խոսել են անդին փոքրիկ մանուկմը, երեխամը առնելով, իր քովը կանգնեցնելով գսե, ով որ ընդունի այս մանուկը իմ անունովս, զիս ընդունած կլա։ Հիսուս շատ անգամներ փոքր մանուկները ներկայացուցած է իբրև օրինակ իրեն հետևելու եւ երկնքին արքայությունը ժառանգելու։ Ուստի մենք ինչ պետք է ուսանին այս օրինակեն։ Այս օրինակեն պետք է ուսանին սիրելիներ ըլլալ մանուկ երեխայի նման։ Ինչ կնշանակի այս։ Այս կնշանակի առաջին հերթին հետևյալ։ Մանուկ մը երեխա մը միշտ իր ծնողած հոր եւ մոր ծուցմունքին գարիք ունի։ Մինակը չի գտնար իր գյանքին առորյային որոշում առնել։ Երեխային առորյային գաղված է իրենց մը։ Ինքնին երեխա մը բանի մը գարիքը չունի, ինչի պետք ունի։ Գարիք ունի միայն իր ծնողքին, որոնք գբարուրեն, գկուրկուրան իրենց ավակներուն վրան եւ գկրգեն։ Մեգումը կուրկուրանք ունենալ, մեգեմը կուրկուրանքը սպասել մարդումը գյանքին անբաժան մասն է։ Ուրեմն այստեղ երեխա ալլալ գնշանագե Աստուծո կուրկուրանքը հայցել, խնդրել եւ ակնկալել, այն Աստուծո, որում մենք հայր կոչենք։ Աբա երկրորդ տասը, որ գրնանք քաղել այս օրինակեն, հետևյալն է։ Մանուկ երեխամը գվստահի ամբողջությամբ, առանց մտածելու, առանց հաշվելու, այլ ամբողջությամբ գվստահի եւ գաբրի, առանց ովևէ մեկ մտահոգության։ Այլ խոսքով իր վստահությունը ամբողջությամբ կլա իր ծնողքին։ Ուրիշ խոսքով, մեզի համար երեխայի պես ըլլալ կնշանակե ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան մեր հոգսերը առանց մտահոգության, առանց տադամսումի հանցնել Աստուծո եւ վստահել իրեն, ինչպես որ երեխամը մանուկը կնե իր ծնողքին։ Երրորդ տասը, որ գտնանք քաղել այս օրինակեն, հետևյալն է։ Երեխամը իր մանկական բարձրությամբ իր ծնողքին ամեն բան կխնդրի, ամեն բան, առանց վարանելու, անսահմանորեն կվստահի իր ծնողած կարողություններում։ Չի հարցնես, ծնողքը գրնա անել, թե չէ, ամեն բան կխնդրի իր ծնողքին։ Եվ ինչու՞ չէ, սիրով նվերներ ալ գագնգալե եւ կստանա։ Բայց միշտ եւ միշտ ու անընդհատ գխնդրե իր ծնողքին։
Երանի մենքալ երեխայինը նմանելով մեր եկնավոր հոր գողմե բարգևադրվինք նվերներով, ուստի երեխայինը նման միշտ եւ անդադար գիտնանք խնդրել Աստուծո մե, ինչպես երեխան իր ծնողքեն։ 4-րդ տասը, որ գտնանք քաղել հետևյալն է. Երեխան մանուկը գրնա սխալին, գրնա ցախողին, սակայն երբ իր ծնողքեն հանդիմանությունը ստանա, գնդունի իր սխալը և ներողություն կխնդրի։ Ոստի ինչ կեղեցիկ է ըլլալ երեխայի մը բես բարզամիտ, պատ սիրդով, և կիդակցիլ մեր սխալներն ու հանցանքները և զղջալ և ներողություն խնդրել Աստուծո։ Հինգերորդ տասը, որ գտնանք քաղել այսօրվա վեդարանեն, հետևյալն է. Երեխամը միշտ կապված կլա իր ծնողական տան հետ։ Չի հերանար իր դունեն, հերու չի մնար, չի բաժնվեր։ Այսպես անտեսանելի և ամուր գապ մը գա իր և իր բաբենական դունին և ընտանիքին հետ։ Ուրեմն մենքալ պապակին կլլալ երեխայինը բես, երբ չբաժնվինք ու չհերանանք, ոչ եկեղեցի են և ոչ ալ Աստուծո մեկ։ Սիրելիներ, մեր դերը Հիսուս Քրիստոս մանուկ երեխան միայն օրինակ մը ըլլալով իր քով չգեցուց, այլ նաև ինքզինք նույնացուց, նույնը ըրավ այդ մանուկին հետ։ Եվ ասավ, ով որ ընդունի այս մանուկը իմ անունովս, զիս ընդունած կլլա։ Այո, Հիսուս ևս մանուկ մը եղավ, փոքրիկ մը եղավ, դգարացավ, դգար եղավ։ Հիսուս նույնիսկ ձարայի գերբարանք արավ, ձարա եղավ։ Վերջին ընթրիքին ժամանակը սավ իր աշակերտներուն, ով է մեծը, սեղան բազմողը, թե սպասավորը։ Անշուշտ որ սեղան բազմողը, բայց ես ձեր մեջ սպասավորի բես եմ։ Այո, աշխարհի և մարդուն փրկությունը իշխելով չեղավ, այլ Հիսուս Քրիստոսի ծառայությամբ։ Ուստի մեծ ըլլալ և Քրիստոսի հետևիլ միայն ու միայն ծառայությամբ կլլա։ Մենք ծառայությամբ կփոքրանանք, եթե մեգումը ծառայություն ունինք, գնենք, կփոքրանանք ծառայի պես ըլլալով, ամենահեդինը գտասվինք, ծառայելով բատվո աթոռներուն վրա չենք պազմիր, չենք երևիր։ Ծառայությունը իր հետ կբերե նսեմացում, երբեմն անտեսում, երբեմն դգարացում, երբեմն անարքանք, քրիստոնյայի համար խնդիր չէ։ Բողոս Արաքյալ գսե, թե ինք ինչպես իր առաքելական ծառայության մեջ զրկանքներ գրեց։ Բողոս Արաքյալ Կորինթացիներուն գրված առաջին նամակի մեջ հետևյալը գսե մեզ։ Կգարձեք, թե արդեն ամեն ինչ ունիք, կգարձեք, թե արդեն հարստացած եք, և առանց մեզի արդեն թագավորեցիք։ Երանի թե թագավորության հասած ըլլայիք, որպեսզի մենքալ ձեզի հետ թագավորենք։ Ինձի այնպես կթվի, թե Աստված մեզ, առաքյալներս մարդոց մեջ հետին տասեց, մահաբարտներու վես, և մենք դեսարան եղանք ամբողջ աշխարհին, թե հրեշտակներուն և թե մարդոց։ Մենք Քրիստոսի սիրույն հիմար եղանք, իսկ դուք հազիվ Քրիստոսի միացած իմաստուն եղաք։ Մենք տգար, իսկ դուք հզոր, մենք անարգ, իսկ դուք փառավոր։ Մինչև օրս հաջող անոթյալ կմնանք, ձարավալ, գիսամերգալ,
հաջաղծեցի ենթարկվինք, բնավ մնայուն գայք չունինք, եւ մեր հացն ալ սեփական աշխատանքով գճարենք, մարդիկ գհայոյեն մեզի, մենք կորտնենք, գհալածեն մեզ, գհամբերենք, գվարքաբեկեն մեզ, մենք ազնվությամբ կպատասխանենք, ամբողջ աշխարհին նախադինքին թիրախ դարձածենք, եւ բոլորին անարքանքին արարգան եղանք մինչեւ օրս։ Ահա տեսեք, Բողոս Արաքյալը իր ծառայության մեջ մեզի պես հաջող կանդեսվի, գզրգվի եւ անարքանքի ենթարկվի։ Բայց Բողոս Արաքյալ հետո Գորընթացներուն երկրորդ նամակի մեջ հետեւյալը լսել։ Մեծ հաճույքով գբարձենամ դգարություններովս, որբեսի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Ադոր համար ալ ես քո հեմ դգարություններուս եւ Քրիստոսի համար գրած նախադինքներուս, նեղություններուս, հալածանքներուս եւ դժվարություններուս համար, որով հետեւ երբ տգար եմ, այն ադեն է, որ զորավոր եմ Քրիստոսով։ Ուրեմն, սիրելիներ, Հիսուսի հետևիլ գնշանագե ծարայել, գնշանագե նմանիլ մանուգիմը, որով հետև, ինչպես Քրիստոսը սավ, ով որ ձեր բոլորին մեջ փոքրիկն է, ան է մեծը։